Որպես նախաբան Մանթաշ համայնքի պատվարժան բնակիչներ, հայոց արծիվները հիմնադրվեց Եռաբլուր Պանթեոնում, եկեղեցու առաջ, Արցախյան հերոսամարտում նահատակված քաջորդիների շիրիմների առջև, եւ Եռաբլուր Պանթեոնում հայոց արծիվները որդեգրեց ազգային պետական այրենասիրական գաղափարախոսությունը։ Հայոց պետականություն, ազգային բանակ, հայոց նախագահ կարգախոսը որպես եռամիասնության արժեքային համակարգ եւ հաղթանակած ժողովուրդ Մանթաշ համայնքի ընդամենը 2.5 տարվա ընթացքում հայոց արծիվները շրջագայում է 500-ից ավել հայկական բարձրավանդակի բնակավայրերով, իսկ այսօր արդեն Մանթաշ համայնքում հիմնադրելու հայոց արծիվներ հայրենասիրական շարժման թվով 224-րդ մասնաճյուղ գրասենյակը մեկ գեր նպատակ հետապնդելով հայոց արծիվների որդեգրած եւ գաղափարախոսությունը եւ կարգախոսը մտցնելու յուրաքանչյուրի տարյան մեջ, յուրաքանչյուրի տնտանիք, համայնք։ Ինչու՞։ Անձամբ ինքս շատ լավ գիտակցում եմ հայկական բարձրավանդակի աշխարհագրական դիրքը։ Անձամբ ինքս շատ լավ գիտակցում եմ երկիր մոլորակում տեղի ունեցող աշխարհաքաղաքական սրընթաց փոփոխությունները։ Անձամբ ինքս շատ լավ գիտակցում եմ Մանթաշ համայնքի բնակչի յուրաքանչյուրի առօրյա հոգսերը, խնդիրները, համայնքի հոգսերը, խնդիրները։ Այնուհանդերձ ես բաց ճակատով, բաց աչքերով եկել եմ Մանթաշ համայնք կոչ անելու ձեզ համախմբման, կոչ անելու ձեզ միասնության, իսկ համախմբման եւ միասնության հիմքը ազգային բանակն է, հայոց նախագահն է, Հայաստանի Հանրապետությունն է։ Կրեցեք ձեր մեջ նշածս եռամիասնության արժեքային համակարգը եւ դուք կտեսնեք այսօր քան երբևէ, որքան ուժեղ եք, որքան հզոր եք, որքան միասնական եք, անկախ կրկնում եմ այսօրվա ձեր անձնական, ընտանեկան, համայնքային խնդիրներից։ Եվ այդ ժամանակ ես կասեմ ձեզ, կեցցե Մանթաշը, կեցցե Շիրակի մարզը, կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Մանթաշ համայնքի արժանապատիվ բնակիչներ, հայոց արծիվները, հայ ընտանիքում ծնված, հայ ընտանիքի ծոցից ելած հայրենասիրական շարժում է։ Դուք եք յուրաքանչյուրը հայոց արծիվը։ Եվ այսօր ես բաց ճակատով, բաց աչքերով եկել եմ պատմական Մանթաշ համայնք կոչ անելու ձեզ միասնության։ Միշտ հիշեք, հայոց ազգային բանակը, հայոց նախագահը, հայոց պետականությունը ազգային արժեք է, բացարձակ արժեք է, յուրաքանչյուրիս համար այնպես, ինչպես ծնողը, ընտանիքը, հայրենիքը, ավելին, արծվային սլացք ունեցող դպրոցականներ, միշտ հիշեցեք, ուսուցիչն ազգային արժեք է, եւ սիրեցեք, պաշտեցեք ձեր մանկավարժներին այնպես, ինչպես ձեր ծնողներին, կեցեք դուք։ Մանթաշ համայնքի արժանապատիվ բնակիչներ, յուրաքանչյուրը հասարակական հիմունքներով նաև պարտավոր եք ձեր դերակատարությունը հայոց արծիվների միջոցով ներդնելու, ինչպես ազգային բանակի անընդհատ հզորացման, հայոց նախագահի ամենօրյա օրտնաբեր գործունեության, այնպես է հայոց պետականության մեր ապուպապերի երազած անկախ Հայաստանի Հանրապետության անընդհատ հզորացման գործընթացներում։ Եվ այդ ժամանակ ես կասեմ ձեզ, կեցեք դուք, կեցե Մանթաշ համայնքը։ Հպարտությամբ նշում եմ, որ այս պահից Խաչիկ Ասրյանը եւ հայոց արծիվները Մանթաշ համայնքի շարքային բնակիչն է, բոլոր պարտականություններով։ Ինձ որևէ մեկը չի խնդրել, չի ստիպել, որ ես գամ Մանթաշ համայնք։ Սիրելի բնակիչներ,
Ես կամավոր եմ եկել, կիրակի օրը, կոստյումով և փողկապով, շատերը շաբաթ կիրակի օրը իրենց հանգստությանն են նվիրում, իմ հանգստությունը հայկական բարձրավանդակի բնակավայրերում շրջագայելն է և յուրաքանչյուրի անուն առ անուն դեմքով ճանաչելն է, սա է իմ որդեգրած և անցած ու անցնող ճանապարհը, որ անձամբ ինքս եմ ընտրել, և այս պահից ես Մանթաշ համայնքի շարքային բնակիչն եմ բոլոր պարտականություններով, ես եկել եմ ասելու ձեզ, որ իմ ներուժը, պոտենցիալը, հայոց արծիվների ներուժը, պոտենցիալը և մեծ հեղինակությունը օգտագործեք իշա համայնքի, մարզի և ընդհանուր առմամբ հայոց պետականության անընդհատ հզորացման համար։ Սրա համար եմ ես եկել այստեղ, ասելու, որ այո, ձեզ հետ միասին բոլորս ամբողջությամբ հիմնադրելու է հայոց արծիվներ հայրենասիրական շարժման թվով 224-րդ մասնաճյուղը, որը միայն ու միայն ծառայելու է հայոց պետականության զարգացմանը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների բարեկեցիկ կյանքի ապահովմանը։ Եթե իմ ասածների մեջ որևէ շեղում լիներ մինչև հիմա, ես այսօր վստահ չէի գա ձեր առջև կանգնելու, բաց աչքերով, բաց ճակատով ոգեշունչ ելույթներ ունենալու։ Սա այն վստահությունն է, այն վստահության ճանապարհն է, որով ես անցել եմ, հայոց արծիվները անցել են։ Պարզապես այսօրվանից բոլորդ միացեք հայոց արծիվներին, որովհետև Մանթաշ համայնքի հարգարժան բնակիչներ, հայոց արծիվները մերժում է ցանկացած արատավոր երևույթ մեր իրականության մեջ, իսկ այդ արատավոր երևույթները բազմաթիվ են, սկսած աղանդավոր շարժումներից մինչև այլասերված այլ երևույթներ, եթե ոչ մենք, եթե ոչ հայոց արծիվները, Մանթաշ համայնքի արժանապատիկ բնակիչները, ովքեր պետք է կանխեն այդ արատավոր երևույթները։ Իհարկե մենք միշտ լինելով հայ առաքելական եկեղեցու կողքին, ապրելով, առաջնորդվելով մեծ հավատքով առաստված։ Առափի համայնքի հարգարժան բնակիչներ, հայոց արծիվները Եռաբլուր Պանթեոնում միանգամից որդեգրեց ազգային պետական հայրենասիրական գաղափարախոսությունը, միանգամից որդեգրեց հայոց պետականություն, ազգային բանակ, հայոց նախագահ, կարգախոսը որպես եռամիասնության արժեքային համակարգ։ Եվ հայոց արծիվները ընդամենը 2.5 տարվա ընթացքում որպես ապաքաղաքական շարժում, մաքրեմաքուր անարատ շարժում, շրջագայելով հայկական բարձրավանդակի բնակավայրերով, իսկ այսօր արդեն Առափի պատմական համայնքում կոչ է անում ձեզ միշտ եղեք միասնության տանիքի տակ, իսկ միասնության տանիքը ազգային բանակն է, հայոց նախագահն է, Հայաստանի Հանրապետությունն է, անկախ ձեր կուսակցական պատկանելությունից, անկախ դիրքից, գործունեությունից, կրկնում եմ, միշտ եղեք միասնության տանիքի տակ, հաշվի առնելով հայկական բարձրավանդակի աշխարհագրական դիրքը, հաշվի առնելով հորինված ադրբեջանցիների ղեկավարների կողմից ամեն օրյա հնչեցվող ռազմատենչ հայտարարությունների վտանգը, հաշվի առնելով նրանց պարտվողական հոգեբանությունը, հաշվի առնելով հայ զինվորի, հայ սպայի հաղթանակած մարտունակ ազգային ոգին եւ հաշվի առնելով Արցախյան հերոսամարտում նահատակված քաջորդիների շիրիմների առջև խոնարհվելու անհրաժեշտությունը, այսօր ես բաց ճակատով, բաց աչքերով եկել եմ Առափի համայնք կոչ անելու ձեզ միասնության, անկախ այսօրվա ձեր անձնական, ընտանեկան, համայնքային խնդիրներից, կրկնում եմ, որոնք միշտ ժամանակավոր են, սիրելի բնակիչներ, հաղթանակած ժողովուրդ Շիրակի մարզի, միշտ եղեք միասնության տանիքի տակ, կրեցեք ձեր մեջ եռամիասնության արժեքային համակարգը, եւ դուք կտեսնեք, որ այսօր քան երբևէ կլինեք ավելի ուժեղ, ավելի հզոր, ավելի միասնական։ Այդ ժամանակ ես կասեմ ձեզ, կեցեք դուք
կեցե Առափի համայնքը, կեցե Շիրակի մարզը, կեցե Հայաստանի Հանրապետությունը։ Միշտ հիշեք, անկախ այսօրվա անձնական, ընտանեկան, համայնքային խնդիրներից, որոնք միշտ ժամանակավոր են, մենք ունենք ավելի մեծ գերնպատակ մեր տեսակը պահպանելու, մեծ Հայաստան, հզոր Հայաստան կերտելու համար, մենք պարտավոր ենք համախմբվել միասնության տանիքի տակ, իսկ միասնության տանիքը ազգային բանակն է, հայոց նախագահն է, Հայաստանի Հանրապետությունն է։ Կրեցեք ձեր մեջ եռամիասնության արժեքային համակարգը եւ ես կասեմ ձեզ, կեցեք դուք, կեցե Ջաջուրը, կեցե Շիրակի մարզը, կեցե Հայաստանի Հանրապետությունը։ Երբեք չեմ եկել Ջաջուր համայնք, երբեք չեմ գալու Ջաջուր պատմական համայնք ձեզանից ինչ-որ բան խնդրելու, ինչ-որ ակնկալիք ունենալու։ Ընդհակառակը, ես բաց ճակատով, բաց աչքերով եկել եմ Ջաջուր պատմական համայնք, ասելու, որ Ասրյան Խաչիկի, հայոց արծիվների ներուժը, պոտենցիալը օգտագործեք, այդ թվում նաև մայրաքաղաքում, որովհետեւ այդ պոտենցիալը ծառայի եւ ձեր անձնական, եւ ընտանեկան, եւ Ջաջուր համայնքի անընդհատ հզորացման համար։ Կեցե Ջաջուր համայնքը։ Շնորհավորում եմ Օտոնիս Խերոգունի, շնորհակալ եմ։ Որպես ինքնս եղերդի, սաց մեր անաբազում մեզ այսօր և թող մեզ սպարտիս մեր որպես և մեկ թող մերոց պարտաբանած և մի տանիրս մեզ կուրսություն այլ պրկի ազմես իչարը զիկոյ արկայություն և զորություն և բար կավիտյանս ամեն Խաչիվս առաջես ու գստեր, զիսովակ պրկեսես մեզի մեր հաջ եկեցուցե շնորի ողորմության յուրով Ամենակար Տեր Աստված մեր կեցո և ողորմիա Կեցո Տեր և ողորմիա, աղբանիչ և իս հավատացելով Քրիստոս Աստված մեր պահյա, պահվանյա և ողնյա Ըս հավատացյալ ժողովուրդս քո և ըս հայոց արծիվս զայս կազմակերպությունս ընդհովանյակ սուրբ և պատվական խաչիվիտ քովի խաղաղության Հրկերևելի և հանրևույթ թշնամբույն, արժանավորիա, գողության, պարավորելս քեզ նվորդվո և ընծվողույն Այժմ և միշտ և հավիտյան սավիտենից ամեն, զգործս ձեռած մերոց ուղղարայի մեստեր և զգործս ձեռած մերոց հաջողյա իմես ամեն, Տեր ուղյաց գնացս մեր ճանապարհս խաղաղության, Տեր ուղյա և առաջնորդյա հոգվոց մերոց և ամենայն հավատացելոց, գնալ հարթարության ճանապարհն և իկյանսն հավիտենից ամեն։ Աստված պահապան ձեզ, պարոն Ասարյան և հայոց արծիվների ամբողջ կազմակերպությանը, բոլոր ներկայացուցիչներին, որ այն գրասենյակները, որոնք որ բացում են եւ այսօր էլ այստեղ մարմարաշինում կբացվի, աստուծությամբ բերեն միայն մեր ազգի մեր ժողովրդին հաջողություն։ Եվ դրանով մեր գաղափարախոսությունը առավել բարձր մակարդակի վրա լինի եւ աստվածահաճո գործը իրականացնելու համար։ Ուշ կարողություն։ Աստված շնորհակալ։
Շնորհակալ ենք հայրենիքը ձեզ չի մոռանում, ապեք։ Սենց լավ։ Մի հատ էլ կտրի, բարում ողջես։ Շնորհավորում եմ, Համեցեք։ որտեղնից խերով լինեի։ Շատ շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ, ես եմ շնորհակալ եմ։ Հատապարում ենք մուտքը։ Շնորհավորում ենք, որտեղնից խերով լինի։ Ապեք, լավ եք։ Ողջունում եմ բոլորից։ Շնորհավորում եմ, որտեղնից խերով լինի։ Մի հատ եք։ Ես զովարները չդնենք, մենակ ստեղ։ Ընդեղ է դնենք։ Հեսը։ Ընդեղ է դնենք։ Այսքան ունենք զովար։ Նկարանք։ Մի րոպե։ Şeyden, Arvo'yu içmişti. Շնորհավորում ենք, որտեղնից խերով լինի։ Շնորհավորում։ Շնորհավորում ենք, որտեղնից խերով լինի։ Շատ շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ։
Շնորհավորում ենք, որ տանես խերով լինի։ Շնորհակալ եմ, պարոն։ Պարոն ասում եք, երեք օրվա մեջ եք եղել։ Ասրան ջան, Ոտս խերով լինի, իմացեք, որ մետ հզոր մեջ մարզագույքը բերել ենք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ապրեց, լավ եք։ Ajan, ari, մեր հետ արի։ Շնորհավորում եմ, որ տանես խերով լինի։ Ոտս խերով լինի։ Բարով եք եկել։ Ապրեք, շնորհակալ եմ։ Շնորհավորում եմ, որ տանես խերով լինի։ Շատ շնորհակալ եմ, որոն կարող եք։ Շնորհակալ եմ, որոն շնորհակալ եմ։ Երասիրում եմ։ Ապրեք։ Շնորհավորում ենք, որ տանես խերով լինի։ Շատ շնորհակալ եմ։ Արագին ձուրջ, համարդան շնորհակալ եմ, շնորհավորում եմ։ Դասերով համար։ մի հատ է։ Շնորհավորում եմ, որ տանես խերով լինի։ Օրհնյա Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ երկինս Սուրբ Եղիցյան քո, եկես արքայություն քո, եղիցի կան քո, որպես երկինս վերքրի, ըսած մեր հանապազոր դուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոս պարտապանած, եւ մի տանիրես մեզի փորձություն, այլպերգած մեզի չարեն, զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառքավիտյան ամեն պահպանի Չևույս ավատացելոս Քրիստոս Աստված մեր պահյա եւ պահպանյա եկեղեցիս Հայաստանյաց ազգս հայոց եւ ժողովրդ հավատացյալ եւ թագավորությունս հայոց ընդհանրյալ սուրբ եւ պատկական խաչի վրդոյ խաղաղության Փերկյա եւ ազատ երևելի եւ աներևոտ թշնամույն արժանավոր է գոյության հարավորելս քեզ ընթոր եւ սուրբ հոգուի այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտյանից ամեն սուրբ խաչ պահապան
Ոտարնից խերով լինի, շնորհավորում եմ։ Ապրեք, հայրենիքը ձեզ չի մոռանա։ Պարոն շատ շնորհակալ եմ, շնորհավորում։ Ամեն շաբաթ դուք Ապրեք, շնորհակալ եմ։ Երեք, ույուր։ Ոտարնից խերով լինի, շնորհավորում ենք։ Շատ շնորհակալ եմ, շնորհավորում եմ։ Շնորհավորում ենք, ոտարնից խերով լինի։ Շատ շնորհակալ եմ։ Շնորհավորում եմ, ոտարնից խերով լինի։ Hormonasın, ապրես ագին մեծ մուսավորություն է վիզել։ Շատ շնորհակալ։ Շնորհավորում ենք, ոտարնից խերով լինի։ Շատ շնորհակալ եմ։ Պարոն Աթուլյան, շնորհավորում եմ։ Բարև ձեզ։ Ապրեք, շնորհակալ Շնորհավորում եմ, ոտարնից խերով լինի։ Այդպես է եղել, այդպես է եղել, Այս առաջին երկու սրանքները մինասին կերների գործերն են, նվիրատվություն է մինասի թանգարանը, մինասի ծննդյան 80-ամյակի կապակցությամբ։ Մնացածը նոր մինասի գործերն են, որ թանգարանը կառուցվել է 2004 թվականին, մինիսի հիմնադրամի միջոցներով։ Ողջույն, պարոն Մազգանց, ոտարնից խերով լինի, բոլորիդ ողջույն։ Ապրեք։
Ոտս խերով լինի, լավ եք, խերովա, արխային ունը, իրես խեա խերով, որտև ես եմ կամավոր եկել։ Ուրեմս խերով է, տեսնիկալ է Լավ եք, խերովա, մայրիկ, խերով։ Հավատանի բալից, մենք ձեր ճամպենի կար, ձեր ղեկավարության ճամպենուր մեր օրենքները լավ, երատասեք մենք ավենք։ Լավ ա լինելու։ Կարող է պինդ մնացենք այդպես, ինչպես մինչև հիմա։ Մենտեք ոտրի, արմեն ադրես մեկի կեզ։ Շնորհավորում ենք։ Ոտանից խերով, շատ շնորհակալ եմ։ Շնորհավորում։ Արում ատիլան շնորհավորում։ Որնեն, միատ սենց ես տանը, շնորհավորում եմ, մի հատ էր, ողջունում եմ, ոտս խերով, հայոց արծիվների մուտքը խերով, Բարև ձեզ, ոնց է ձեզ, բարի գալուստ մեր համայի, Բարև ձեզ, հաբեշ նվատալություն։ ողջունում ենք հայոց արծիվներին մեր համայնք, Շատ շնորհակալ եմ։ ցանկանում ենք լավ աջակցել, սա մի ազգապահպանության համար, պարոն Ասրյան, մեծ գործ է կարել, մենք էլ ինչքան որ կարող ենք կոժանտագենք կօգնենք, ողջունենք։ Իմացի, որ հայոց արծիվները փանիկցիների կողքին են մինչև վերջ։ Փանիկցիներն էլ արծիվների կողքին։ Ես մեկը քեզ, ես մեկը քեզ, ես էլ շնորհավորում։ Շատ ունենք, նա զոհված ազատամարտիկ ունենք։ Այսպես էլ Գարասարյան, մեր ազատամարտիկների համար։ Շնորհավորում եմ բոլորիս։ Մեկը քեզ, ես Պարամոսյանի։ Շնորհավորում եմ, ոտանից խերով լինի, շատ շնորհակալ եմ։ Շնորհավորում եմ։ Շատ շնորհակալ եմ։
այստեղից։ Շնորհավորում եմ, ոտավից խերով լինի, շատ շնորհակալ եմ։ Արծվային համայնքն է։ Ողջունում եմ բոլորիդ։ Շնորհավորում եմ, ոտս խերով լինի։ Ոտս շատ շնորհակալ։